Սա դուք ջան հանգիստ եղա, հեսա մի քիչ անկանցնի իրա վրա Ռուսաստանում զայրացած են, ինքը էլի վազելու է Պուտինի մոտ, ընդիս վազելու է արևի մոտ, էս բանը գժական ուղևորությունները շարունակվելու են, որոնք կոչվում են հիպեր խաղաղություն կարգավորում։ Իրավոտել հիպերակտիվություն, իրականում, հա։ Իրականում սենց է, քանի որ Ռուսաստանի եւ արևմուտքի մեջ պայմանավորություն չի կարող լինել Հայաստանի մասով, իմ մոտ մեծ հավանականություն կա կարծելու, որ խաղաղության պայմանագիր չի լինի ընդհանրապես։ Շատ մեծ վտանգի տակ է։ Ավելին, մեզ այսօր դա պետք է, թե չէ, որովհետև դա բերում է նոր սրման։ Ես չի ուզենա, որ Հայաստանը դառնա այդ սրման պատճառը։ Հիմա խնդրի խառնման նաև Իրանը։ Այ դա է ուզում հարցնեմ, հա, Իրանի հարցն է առաջ գալիս։ Հա, Իրանի հարցն է առաջ գալիս։ Որտեվ այստեղ Իրան, Իրանը ասում են Անգերյան, Սյունիքը, որ դու համարում ես քոնը, իրականում իմն է, այն առումով, որ եթե Սյունիքը վերցնեն, դա պլաստարմ են դարձնելու ինձ վրա արձակվելու։